Բարև, սիրելի 7-րդ դասարանցիներ, շարունակում ենք մեր դասընթացը։ Այսօրվա մեր դասի թեման է ուղղանկյուն եռանկյունների որոշ հատկություններ։ Դիտարկենք մի քանի հատկություններ։ Առաջին հատկությունը, ուրեմն ուղղանկյուն եռանկյան սուր անկյունների գումարը հավասար է 90 աստիճանի։ Ուրեմն ուղղանկյուն եռանկյան մեջ սուր անկյունների գումարը, ցույց եմ տալիս ձեզ, ամբողջական հավասար է 90 աստիճանի։ Այսինքն պետք է ապացուցենք, որ անկյուն B գումարած անկյուն C-ն հավասար է 90 աստիճան։ Բոլորս գիտենք, որ եռանկյան ընդհանրապես անկյունների գումարը 180 աստիճան է, այսինքն անկյուն A գումարած անկյուն B գումարած անկյուն C-ն հավասար է 180 աստիճանի։ Քանի որ անկյուն A-ն հավասար է 90 աստիճան, անկյուն B գումարած անկյուն C-ն լինում է 180-ից հանած 90, եւ ի՞նչ է լինում, դուք ճիշտ եք, այո, 90 աստիճան։ Ապացուցեցինք։ Հաջորդ հատկությունը ուղղանկյուն եռանկյան մեջ 30 աստիճանի անկյան դիմացի էջը հավասար է ներքնաձիգի կեսին։ Դու ցույց կունենք այսպիսի եռանկյուն ABC, մենք պետք է անկյուն B-ն հավասար է 30 աստիճան, պետք է ապացուցենք, որ 30 աստիճանի դիմացի էջը AC-ն հավասար է 1/3 BC։ Պարզ է, չէ՞, որ ուրեմն եթե անկյուն B-ն 30 աստիճան է, մյուս անկյունը պետք է լինի 60 աստիճան, սա իմիջայլոց։ Վերցնենք ABC եռանկյանը, կցենք իրեն հավասար ABD եռանկյուն։ Կցեցինք իրեն հավասար եռանկյուն, որտեղ ուրեմն ստացվում է, որ անկյուն B-ն 60 աստիճան է, անկյուն D-ն նույնպես 60 աստիճան է։ Այսինքն հավասար անկյունների դիմաց ընկած են հավասար կողմեր, B C-ն հավասար է D C-ին, իսկ A C-ն հավասար է 1/2 D C, չէ՞, քանի որ իրեն հավասար են կցել։ Բնականաբար A C-ն հավասար է նաև 1/2 B C։ Նորից եմ կրկնում, քանի որ AC-ն հավասար է 1/2 DC, բնականաբար ինքը հավասար է նաև 1/2 BC, այնինչ ուզում էր մեզանից ապացուցել։ Այստեղ ապացույցը դուք կարող եք կարդալ նաև գրավոր, այնինչ ես ասացի։ Հիմա հաջորդ հատկությունը, եթե ուղղանկյուն եռանկյան մեջ AC-ը հավասար է ներքնաձիգի կեսին, ապա էջի հանդիպակաց անկյունը հավասար է 30 աստիճան։ Եթե ուղղանկյուն եռանկյան մեջ էջը հավասար է ներքնաձիգի կեսին, ապա էջի հանդիպակաց անկյունը հավասար է 30 աստիճան։ Հարգելիներս, այս հատկությունը ապացուցում է ինքնուրույն բարդություն չի ներկայացնում իրենից, տնային աշխատանք 298-299։ Բաժանորդագրվեք, տարածեք, շնորհակալություն, կհանդիպենք։